Փետրվարի 24-ին բազմաթիվ հավատացյալներ ամենատարբեր վայրերից ուխտավորաբար իրենց օրն անցկացրեցին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Վերջին շրջանում որոշ անձանց կողմից հայ առաքելական եկեղեցու նկատմամբ իրականացվող վարկաբեկող գործողությունները դատապարտելի և անթույլատրելի համարող հազարավոր մարդիկ մեկ անգամ ևս իրենց հավատարմությունն ու զորակցությունը հայտնեցին Մայրաթորին ու ամենայն հայոց հայրապետին։ Հայրենի հավատք, մայրենի լեզու, ազգային մտածողություն – հանուն այս արժեքների պահպանության էին ուխտավորները մեկտեղվել Սուրբ Էջմիածնում։ Այնպես չի, որ եկեղեցին երբևէ պաշտպանության կամ իր հայրապետը պաշտպանության կարիք ունեցել, որտեւ ժողովուրդը նվիրված է եւ իր եկեղեցուն, ժողովրդի շատ չնչին մասն է, որ մոլորված է։ Մնացած բոլորը նվիրված են եւ եկեղեցուն, որտեւ հասկանում են ազգի հենասյունն է, ողնաշարը։ Ես անգամ չեմ ճանաչում ովքեր են, անգամ չգիտեմ ովքեր են, իրենցից ինչ են ներկայացնում, բայց այն խմբերը, ովքեր որ խոսքով, ձեռքով, քայլքով դեմ են դուրս գալիս Մայր Աթոռի դեմ, դա իմ կարծիքով առնվազն հանցագործություն է մեր պետականությանը։ Պետականություն իմ կարծիքով դա սահմանին կանգնած զինվորն է, պետականությունը դա հայ առաքելական եկեղեցին է, որ տարեր ի վեր պահել են։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին և նրա հովվապետը, ամենայն հայոց հայրապետը մշտապես հայազգի համար եղել են գերագույն արժեք և այդպես էլ շարունակելու են մնալ, և դրա ապացույցը նաև այս տարածքի մարդաշատությունն է և նաև տարածքից դուրս եղած հավատացյալներն են։ Եվ ես վստահ եմ պարզապես, որ եթե երբևէ իրական վտանգ սպառնա մեր եկեղեցուն, առավելաբար Մայր Աթոռին և հայոց հայրապետին, այստեղ ուղղակի ասեղ գցելու տեղ չի լինելու։ Մեր եկեղեցին արդեն 1700 տարի է, որ տարբեր արհավիրքների միջով անցել է և կարողացել է մնա։ Շատ հաճախ եմ լինում Մայր Աթոռում և այսօր էլ հերթական անգամ եկա և իմ որդիական պարտքը կատարեցի Մայր Եկեղեցուն։ Կարող եք հետևի կադրը տեսնել, ու ես կարծում եմ օրվա ընթացքում էլ ավելի կշատանան։ Չի գիտեմ, հայ ենք ու լինելու ենք, մեր հայ առաքելական եկեղեցու կողքին միշտ ենք կանգնելու ամբողջ ընտանիքով։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին պաշտպանության կարիք չունի, այդ մենք ունենք եկեղեցու պաշտպանության կարիքը, դա փաստ է, և բնականաբար այն գործողությունները, վարկաբեկող, որը փորձում են փոքրատիվ խմբեր, նաև իմ կարծիքով որոշ աջակցություն ունենալով այլ կենտրոններից, բնականաբար չեն հաջողելու, որովհետև հայ քրիստոնյան միշտ եկեղեցու կողքին է։ Սա փաստ է, և այստեղ կապ չունի ոչ քաղաքականությունը, ոչ, չգիտեմ, ճաշակների տարբերությունը։ Այստեղ մենք բոլորս գիտենք, որ մենք եկեղեցու կողքին ենք ու պատրաստ ենք մեր եկեղեցուն պաշտպանել նաև ֆիզիկական ուժ կիրառելու միջոցով։ Հայոց եկեղեցին, որպես Մայր Արձիվ, իր ցակուկները հավաքել է իր շուրջը, ապահովելու անոնց երթը, անոնց կյանքի նպատակը, և այսպիսով մեր եկեղեցին կանկուն է, և եկեղեցին իր երթը պիտի շարունակե թեպի լուսավոր աբակա, թեպի նոր հաղթանակներ։ Անոր համար ոչ ոք թող չմտածե, որ կրնա եկեղեցին դգարացնել կամ եկեղեցին ձունգի բերել։ Մենք աստվածագառույց հաստատություն ենք, և Քրիստոս մեր եկեղեցու մեջ է ամեն օր և ամեն գիրակի։ Ներկաներին խոսք ուղեց նաև Մայրաթորի լուսարարապետ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը, սրբազան հայրը, խնդրեց յուրաքանչյուրին աղոթել հայրենի երկրի, հայոց բանակի, նահատակների ու նեղյալների անսասանության, ապահովության, բարորության համար։ Եկեղեցին դուք եք, եկեղեցին դուք եք, որովհետև միայն քարեղեն կառույցը չէ, որ եկեղեցին է, այլ այն աղոթական և տիրոջ անունով հավաքված անձինք, ովքեր իրենց ներկայությամբ կենթանի են պահում եկեղեցին։ Եվ այսօր, սիրելի հավատացյալներ և սիրելի ուխտավորներ, ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել ձեզ, որ այս պահին այստեղ եք և ձեր աղոթքով զորակից եք Մայր Աթոռի միաբանությանը, հոգևորականներին և ամենայն հայոց հայրապետին։
Norin Sur Potrutyun, Ter Ter, Garegin Yerkrord, Amenayn Hayots Katolikosin, Umortutyunnere, Yev Agotnernem, Pokhantsum Zez Amenkit, Vor Yekel Ek Aystegh, Veranorokvogh, Sur Pechmiazni Hovanunerko, Agot Bartsatsnelu. Սրբազան հայրը հայտնեց նաև մայր տաճարի օծման և միրոնորդության արարողության օրերը, սեպտեմբերի 28-ին և 29-ին ամենքին հրավիրելով Սուրբ Էջմիածին։